գիտի ամիթելի ինչի համար են օգտագործում, կուպիչի ինչի համար, մանիկի ինչի համար։ Ղարաբաղ կարպետում ամենակրտսերը 2.5 ամյա արևն է, գորգագործության գաղտնիկները Մորից է սովորում։ Նինա Բեգլարյանն 8 տարի առաջ սովորեց գորգ հյուսել ու 3 տարի այստեղ է աշխատում։ Ամեն տարի արտադրության ծավալը մեծանում է։ Եթե նախնական շրջանում իրենք գործում էին կես քառակուսի մետր կամ ավելի քիչ, որտեղ նոր էին սովորում, իսկ հիմա արդեն գորգագործներ ունենք, որ հասցրել են 2 քառակուսի մետրի։ Արցախի կարպետները վաճառվում են Երևանում եւ Մոսկվայում։ Արցախյան գորգանախշերը պահանջված են նաեւ Եվրոպայում։ Տիպիկ արցախյան նախշազարդերով գորգն է, ինքը վիշապագորգի էլեմենտներն է պատկերում, որը հանդիսանում է ընտանիքի պաշտպանիչ ուժը։ Աշխատանքներ են իրականացվել այս տարիների ընթացքում մշակութային ինքնության վերականգնման պահպանման ուղղությամբ։ Ինչպես հարցի ամենաարդյունավետ տարբերակը հայաստանցի գործընկերոջ հետ են քննարկում։ Թեժ զրույցը մի պահ ընդհատում են, 15 կետանոց գործակցության ծրագիրն ավելի ուշ կմանրամասնեն։ Ամենակարևորը, մենք շատ համաչափ ենք երազում։ Մենք երազում ենք գրեթե նույն խնդիրների մասին, եւ երբ կիսվում ենք միասին, պարզում է, որ մենք նույն բանի մասին ենք մտածել գրեթե նույն ժամանակահատվածում, եւ փորձելու ենք մեր երազները իրականություն դարձնել։ Ընդհանուր երազանքների եւ համատեղ ծրագրերի մասին 3 օր խոսեցին ու քննարկեցին Արցախում։ Կարեն Կարապետյանն առաջին անգամ Ստեփանակերտում էր որպես վարչապետ։ Ավելի ուշ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչապետը հստակեցրեց Մեսրոպ Մաշտոց շքանշանը տարիների աշխատանքի համար է։ Կարեն Կարապետյանի հետ մինչև նրա վարչապետ նշանակվելն են աշխատել։ Սոցիալ-տնտեսական զարգացման բոլոր ուղղություններում Կարեն Կարապետյանը ունեցել է մասնակցություն։ Երորդի աշխատանքային այցով վարչապետ Կարեն Կարապետյանն Արցախում էր 4 նախարարների հետ։ Կառավարության ընդլայնված նիստին քննարկում են համագործակցության շրջանակը՝ էներգետիկ ոլորտից մինչև հանքարդյունաբերություն եւ մշակույթ։ Մենք պետք է ֆիքսենք, որ այդ էներգետիկայի դաշտը պետք է սարքենք մի ընդհանուր դաշտ, մաքսիմալ տրանսֆորմացնեն, որպեսզի կանոնները, որոնք որ ուզում են Հայաստանի Հանրապետությունը, նույնը լինեն Լեռնային Ղարաբաղում։ Գյուղատնտեսության զարգացման գործում ուսանելի է հատկապես Արցախի փորձը։ Ներդրումային հիմնադրամներն այստեղ լավ են աշխատում։ Կարեն Կարապետյանն ընդգծում է, Ղարաբաղյան փորձը պետք է կիրառել նաև Հայաստանի մարզերում։ Նայենք, որտեղ մենք կարող ենք գյուղատնտեսությունը զարգացնել, որ ոլորտներն են կարող զարգացնել։ Մենք պետք է ուշադրության կենտրոնում պահենք մեր պարենային ինքնաբավության բարձրացման հարցերը։ Հադրութի շրջանի Մարիամաձոր համայնքից շրջկենտրոն հասնելը հեշտ գործ չէ, այն էլ ձմռանը, նույնիսկ շտապօգնության դեպքում հույսը սեփական մեքենաներն էին։ Հիմա արդեն Մարիամաձորը կունենա իր առաջին ինքնագնացը։ Սրա բացակայությունը ու կարիքը զգում է մեր ժողովուրդը։ Ուազմակնիշի 13 ինքնագնաց ձեռք բերելու համար Հայաստանի կառավարությունը արցախցի գործընկերներին 50 միլիոն դրամ էր հատկացրել։ Պայմանավորվածությունն Արծվիկ Մինասյանի հետ էին ձեռք բերել, բանալիները հանձնում է Սուրեն Կարայանը, արցախցի գործընկերոջ հետ։ Մենք ունենք համայնքներ, որոնց կապը, այսպես ասած, այլ ավելի արդյունավետ դարձնելու հանրապետության, մայրաքաղաքի հետ, շրջկենտրոնների հետ, հենց ծրագրի այս մեքենաների տրամադրումը այդ նպատակն է հետապնդում։ Աշխատանքային համատեղ խումբը կհստակեցնի, թե որ ոլորտում ինչպես են աշխատելու, մինչև նախարարները կքննարկեն ու կբանակցեն, երկու վարչապետներն առաջնագից են մեկնում։ Առաջնագծից ուղիղ Տիգրանակերտ Հայաստանի և Արցախի վարչապետների հանդիպումը լրագրողների հետ Տիգրանակերտի արքելոց թանգարանում է, որը կառուցվել է 18-րդ դարում։ Արցախ մտնող զբոսաշրջիկների 90%-ից ավելին այցելում է հենց այս թանգարան։ Իդեպ, այստեղ աշխատանքները չեն դադարել նույնիսկ ապրիլյան քառորյա պատերազմի ժամանակ։ Շատ ոգևորիչ է տպավորությունը։ Ոգևորիչ է, պարտավորեցնող է, տեսել ենք մեր զինվորներին։ Առանց փողկապի հանդիպումը 1 ժամից ավելի է տևում, եղանակը քիչ-քիչ ցրտում է։ Վախացրել եք, ինձ ինչ է կարես առեցի։ Լեռնային Ղարաբաղի երկնիշտ տնտեսական աճից մինչև ներհայաստանյան խնդիրներ, հարցերը բազմազան են կենտրոնում գազի գինն է։ Տնտեսական աշխուժացման խնդիր կա։ Մենք նստել ենք Գազպրոմ Արմենիայի հետ, բանակցել ենք որպես բիզնեսմեն բիզնեսմենի հետ։ Բիզնեսին չխանգարել, ավելին աշխուժացնել, այն Կարեն Կարապետյանն ասել ու կրկնում է, սա իրենց առաջին խնդիրն է։ Վերաբերմունքը հարկային օրենսգրքի նկատմամբ երկակի է, դեռ ուսումնասիրում են։ Եթե մեզ հաջողվի տնտեսության մեջ արդար, հավասար պայմանները ստեղծենք, վաղը մյուս օր, ինչպես գազի գնի հետ ենք վարվել, մենք հասկանանք, որ հարկային բեռը բիզնեսի չասնելով մենք կարող ենք աշխուժություն մտնել, բիզնեսը վերարտադրվի
եւ մի միավորից մեզ քիչ վճարելով ընդհանուր հոսքը դեպի բյուջե շատացնի անենք, թե չէ միանշանակ անենք։ Հայաստան-Արցախ գործակցության մասին երկուսի տնտեսություններն էլ փող կապակցված են, մեկի հաջողությունը պայմանավորված է մյուսի առաջընթացով։ Թե մենք կարողանանք աշխուժացնել Հայաստանի հանրապետության տնտեսությունը, դա մուլտիպլիկատիվ էֆեկտ է տալու։ Եթե մենք աշխուժացնում ենք այնտեղ, աշխուժացնում ենք այստեղ։ Ուզում եմ ավելացնել, որ Ղարաբաղի տնտեսական աճը իր դրական ազդեցությունը թողնում նաև Հայաստանի տնտեսության վրա։ Հայաստանի հանրապետության էկոնոմիկայի դրայվերն է։ Արտահանման ծավալի աճին զուգահեռ Արցախում ավելանում են նաև արտասահմանյան ներդրումները, Հայաստանինը չհաշված, որտեղից և ինչպես Արայիկ Հարությունյանը չի մանրամասնում ներդրողների համար ավելորդ խնդիրներ չստեղծելու համար։ Նելի Հարությունյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական, Արցախ։